Պարոն Թաթոյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Որտեղ եք գնում։ Քանի որ գիրք նվիրելու տոնն է, որոշեցի գնալ երեխաներիս համար գիրք առնել։ Իսկ շատ գրքեր ունե՞ք դուք։ Հայրս շատ-շատ էր կարդում անընդհատ, վերանայում էր, մեզ պատմում էր անընդհատ այդ գրքերը եւ դրանից մնացել է նաեւ իմ մեջ ու վաղ տարիքից եմ սկսել նաեւ գեղարվեստական գրքեր կարդալ։ Ես միշտ գրքերը այդպես եմ նայել, ստեղծագործությունները, ինչ իմաստ դու կարող ես տեսնել, ինչ գաղափար, օրինակ, այդ ժամանակահատվածի մարդկանց գաղափարախոսությունը, ինչ կարևորություն ունի մարդը հասարակությունում եւ այլն։ Որոշել եք ինչ գիրք եք գնելու։ Ճիշտն ասած, այո, այսօր խոսել եմ եւ աղջկաս եւ տղայիս հետ, Ագատա Քրիստի եմ ուզել, այսօր պետք է Ագատա Քրիստիի ստեղծագործությունները։ Ուսանող տարիքում շատ էիք կարդում։ Իհարկե շատ էի գրքեր գնում, ես հիշում եմ, երբ թոշակը ստանում էի, պարտադիր թոշակի մի մասը պետք է լիներ գիրք գնելը։